Ռուսական ՏՆՏ պատմիցա TV3 երկու անգամ երկու ժամանցային հեռուստաընկերությունները միավորվել են եւ ղեկավարը նշանակվել Comedy Club Production-ի հիմնադիր Արթուր Ջանիբեկյանը։ Gazprom Media Holding-ը հայտարարություն է տարածել, ըստ որի ռուսական ժամանցային հեռուստաընկերությունները միավորվել են հեռուստաընկերությունների կառավարման արդյունավետությունը բարձրացնելու նպատակով։ Ջանիբեկյանին վստահված հեռուստաընկերությունների խմբի պոտենցիալ շրջանառությունը տարեկան կազմում է մոտ 20 միլիարդ ռուբլի։ Современный зритель привык к нескольким экранам в своей жизни. Gazprom Media Holding-ի կազմում ռուսական բոլոր ժամանցային ալիքների միավորման մասին լուրը տարածվեց անցած տարվա սկզբին, երբ հոլդինգը ձեռք բերեց Profmedia-ն ու դրա հետ միասին 3 ժամանցային հեռուստաընկերությունները։ Ռուսական լրատվամիջոցները գրում են, որ նոր հոլդինգի ձևավորման հենց սկզբից ղեկավարի պաշտոնում ամենանպատակայինը եղել է Արթուր Ջանիբեկյանի թեկնածությունը։ Արթուր Ջանիբեկյանը ռուսական հեռուստաշուկայի ամենահաջողված նախագծի Comedy Club-ի հիմնադիրն է։ 2011 թվականին Comedy Club Production-ի բաժնի տոմսերի 75%-ը 350 միլիոն դոլարով գնեց Gazprom Media ընկերությունը։ Սա մինչև հիմա Ռուսաստանի պատմության մեջ ամենախոշոր մեդիա գործարքն է համարվում։ Hi, I'm happy to be here today. Professor Dom, my friend Arsen Arutyunyan. Արթուր Ջանիբեկյանը 2 տարի առաջ Կոլումբիայի համալսարանում դասախոսության ընթացքում բացահայտեց իր բիզնեսի բանաձևը։ Ամենակարևորը ներքին խոհանոցի հարաբերություններն են։ Նա պնդում է, որ յուրաքանչյուր սքեթչ մի քանի հեղինակի աշխատանքի արդյունք է եւ այստեղ ամենակարևորը ոչ մեկին չնեղացնելն է։ Եթե տարիներ շարունակ լավ հարաբերություններ ես ունենում 20 հայտնի դեմքերի հետ, դա բնականաբար տալիս է իր արդյունքը, եւ մարդիկ հասկանում են, որ այս մարդու հետ կարելի է աշխատել։ Նոր հայր ուրախների եւ հնարամիտների ակումբից սկսելով Արթուր Ջանիբեկյանը ստեղծեց Ռուսաստանում ամենապահանջված Comedy Club բրենդը, որը կազմակերպում է փառատոներ, զբաղվում է հագուստի վաճառքով եւ նկարահանում ֆիլմեր։ Այս ամենի հետ միասին Ջանիբեկյանը կարողանում է հավասարակշռություն պահպանել բիզնեսի եւ ընտանիքի միջեւ։ Ես միշտ ասում եմ, որ իմ ժամանակի 99%-ը ընտանիքիս եմ նվիրում, իսկ ընտանիքիս մոտ ասում եմ, որ ժամանակիս 99%-ը աշխատանքին եմ նվիրում։ Ահա այդպես աշխատում եմ լավ ապրել իմ հարավային հայկական առանձնահատկություններով եւ զբաղվել բիզնեսով Ռուսաստանում։ Արթուր Ջանիբեկյանը հարցազրույցներում միշտ շեշտում է իր ազգության մասին։ Երևանում դպրոց հաճախած պետ համալսարան ավարտած ու Ռուսաստանում հաջողության հասած Ջանիբեկյանը այսօր էլ ամենուր կապի մեջ է Հայաստանի հետ ու լայնամասշտաբ ծրագրերը իրականացնում։ 2013-ին հենց նա էր, որ eBay-ում վաճառքի հանված Գրիգոր Նարեկացու ձեռագիրը 30,000 դոլարով գնեց ու իպահ հանձնեց Մատենադարանին։ Զորափարյան, ժամը լրատվական։